Բարի եկացիք բոլորդ, բարի եկացիք պարոն նախագահ, շատ շնորհակալ ենք, որ ընդառաջեցիք մեր այս հրավերին։ Մենք ձեզի հետ ենք 3 թերթերով Զարթոն Պիպանանեն, Սարտարաբադ Արգենտինայեն եւ Արև թերթը Եգիպտոսեն։ Մենք շաբաթական թրությամբ մամլո լսարաններ գնենք եւ հյուրեր կունենանք, այս անգամ դուք արդեն կակատնագետին հասցուցիք մեր այս լսարաններու կարևորությունը եւ արժեքը շնորհակալ ենք որ ընտրացիք պարոն նախագահ ես մեգումը ներկայացնելու պետք չունեմ ես անմիջապես խոսքը պիտի փոխանցեմ մեր լսարանները վարո դոկտոր Անտանիկ Տակեսյանին դոկտոր Անտանիկ Տակեսյանը ծանոթ մտավորական է Բեյրութի Հայգազյան համալսարանի հայագիտական հանդեսի գլխավոր խմբակիրն է ինչպես նաեւ նույն համալսարանի սպիրտի ուսումնասիրության կենտրոնի դնորենն է Պարոն Տակեսյան Դոկտոր Տակեսյան ամբողջ պետք է եք Այո նախագահ ողջույն ձեզի քիչ առաջ հարցիկ որ ինչպես ենք մենք վստահ եղեք որ Արցախով շատ ավելի լավ ենք երկրորդ բանը որ գուզեմ ասել այն է որ հայ իրականության մեջ վերջին 30 տարիներում ամենալավ բանը Արցախն է եւ հետաքրքրական այն է որ այդ Արցախը դժվարնակ է որ լավ բան մնալ մաղթեմ որտեղ մաղթենք բոլորս որ այս ծերորերուն եւ ծերբի հետ գնալ Արցախը դժվարնակ է լավ մնալ լավ եւ լավ դարձնել ավելի Խոսքը ձեզի է բան նախագահ մոտավորապես 15 վայրկյանի մեջ եթե դուք խոսիք ձեր առաջնահերթությունները Արցախի այսօրվան գացությունը ընդհանրապես մենք շատ ուրախ ենք արդեն ձեզնով Նախ ուզում եմ ողջունել բոլորի հաճելի արդեն առիթ ունեցել եմ արդյունքի մեր իմ ընկերների լավ ընկերների արի ընկերության մեր այդ խմբի ներկայացուցիչների հետ ունենալ ողջունում եմ մանավանդ որ այսօր ես կապ ունեմ Լիբանանի, Եգիպտոսի եւ Արգենտինայի մեր հայրենակիցներին ջեն ողջուններս Արցախը ուժեղ է, եթե կա ուժեղ սփյուռք, ուժեղ հայրենիք։ Ինչ վերաբերում է կացությունը ինչպիսին է այսօր Արցախում, իրականում բաժանենք երկու մասի։ Ներքին կյանքը շատ նորմալ է, անկախ այդ COVID-19 նոր կորոնավիրուսի վտանգներին, Արցախը դեռ կարողանում է ավելի հակայել, դեպքերը շատ քիչ են, մահացություններ փառքաստություն են, տնտեսությունն շարունակում է աճել, ամեն ինչ անում ենք բնականաշինություն, ճանապարհներ, ոռոգում, լսվում է բոլորին։ Այո, հրամեցեք։ Շարունակում ենք զարգացնել, ցուցանիշները լավն են։ Այսինքն մենք առաջիկա մեր հիմնական խնդիրն է լինելու դեմոգրաֆիան, ժողովրդագրությունը, բնականաշինության շնորհիվ եւ տնտեսական ծրագրերի շնորհիվ եւ մենք նաեւ իհարկե ցավով եմ նշում, բայց պատրաստակամություն ենք հայտնել, որ Լիբանանից եթե լինեն ընտանիքներ, որ դեր կանգնենք եւ հրավիրում ենք նրանց Արցախ եւ ամենայն հոգատարությամբ մենք կփորձենք նրանց ընդունել Արցախ առնվազն մի քանի 100 ընտանիք այդ պատրաստակամությունը հայտնել են եւ այդ հնարավորությունները կան եւ բայց մեր նպատակն է ավելի շատ փորձել այն մերներին հետ բերել որոնք ժամանակի ընթացքում տեղափոխվել են այլ երկրներ մանավանդ Ռուսաստան եւ դրանով իսկ ավելացնել ժողովրդական վիճակ, դեմոգրաֆիկ վիճակը։ Մյուս կողմից մենք ունենք մարտահրավեր ամեն օր ավելի է խորանում, օրեր առաջ դուք տեսել եք Տավուշի դեպքերի հետ Թուրքիայի միջամտությունը եւ այսօր աշխարհում գիտակից հատվածը հասկանում է որ Թուրքիան շատ ավելի խորը, շատ ավելի երկար ծրագրեր ունի տարածաշրջանում եւ ավելի արդեն հստակ հայտարարություններ իրականացնում տեսնելով խնդրեմը, որ Հայաստանը կանգնած է այդ խնդրի առջև, այսինքն մեծ ձգտումներին, անթուրքիզմ ասենք թե նրանց ընտանեկանը ամենամեծ խոչընդոտող կամ ամենամեծ խնդիրը Հայաստան եւ Արցախ աշխարհն է միասին վերցրած
Դրա համար ինքը ավելի է խորացնում իր հարաբերությունները Ադրբեջանի հետ եւ այսօր արդեն ընթանում են Նախիջևանում զորավարժություններ, որի մասնակցում են նաեւ Թուրքիայի բանակը, ընդհանուր ինքնաթիռներ, օդային ուժ եւ հետեւյալ Սա ոչ միայն մեսիջ է Հայաստանին, այլ մեսիջ է ամբողջ աշխարհին, որ Թուրքիան չի պատրաստվում տարածաշրջանից այդքան հեշտ հեռանալ եւ ոչ միայն բավարարվում է եղած հնարավորություններով, այլ իր այդ մեծ ծրագիրն է արդեն բարձրաձայնում։ Դրա համար մենք պետք է Հայաստանի զարգացման ծրագրից նաեւ գիտակցենք այն վտանգը, որ այսօր ծառացած է մեր առջեւ։ Եվ ամբողջ աշխարհը մենք պետք է կարողանանք մեր լոբիստական, մենք այլ աշխատանքի շնորհիվ դիմակայենք եւ դիմադրենք Թուրքիայի այդ զավթողական քաղաքականությանը։ Մենակ հարաբերը, որը մենք տեսնում ենք առաջիկայում, ասեմ, որ բանակի հետ կապված իհարկե կա խնդիր, մենք պետք է նորացնենք առաջին հերթին անվտանգության ամեն օր զարգանում է եւ ընդամենը մի քանի ժամ առաջ ես մասնակցել եմ մեծ դասընթացների մասնակցած մեր կազմակերպ եւ քննարկել ուժեղացնելու մեր բանակը։ Ուզում եմ վստահեցնել, եթե խոսք մնա Հայաստան, Արցախ, Ադրբեջան, ցանկացած իրավիճակում մենք ոչ միայն հաղթող ենք, այլ ունենալու ենք փայլուն արդյունք։ Այն ծրագրերը, որ այսօր դրած է մեր առջև, բանակի հզորացման առումով թույլ է տալիս այդպիսի հայտարարություններ ես անեմ։ Նշեմ, որ Հայաստանում մի քիչ այլ է, չնայած Ղարաբաղում ես նշեցի COVID-19-ի բացասական հետևանքները այդքան մեծ չեն, բայց Հայաստանի Հանրապետությունում ցավոք մի քիչ ավելի շատ են։ Խոսքս ոչ միայն մահացությունների կամ հիվանդների, վարակակիրների քանակի մասին չէ, այլ տնտեսական ցուցանիշների մասին եւ 6 ամսվա տնտեսական ակտիվության ցուցանիշներից ելնելով արդեն ունենք մինչև 5% բացասական ցուցանիշ, իսկ մինչև տարեվերջ հավանական է ավելի է մեծանալ խանգարող հանգամանք է եւ համոզված եմ որ շուտ կավարտվի բացասականը եւ արդեն մյուս տարի պետք է փորձենք վերականգնենք առաջին հերթին Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, որի ազդեցությունը զարգացման եւ բանակի մարտունակության շատ ավելի կարեւոր է, քան Արցախին առանձին վերցրած։ Մեզ համար շատ ավելի հեշտ է այդ ամենը կատարել։ Լսվում է, կարծես թե գնաց։ Լսվում է հիմի։ Շատ լավ։ Հիմա մենք Արցախի ուզում եմ հիմնական ուղղությունները նշել ինչ ենք պլանավորում։ Ենթակառուցվածքներ, այսինքն ճանապարհ, բնականաշինություն, տների կառուցում, վերամշակման ուղղություններ եւ գյուղատնտեսության զարգացում։ Գյուղատնտեսության զարգացման առումով շատ քրագ ենք ներկայացնելու։ Ես քիչ առաջ նշեցի, որ Արի ծրագրով մենք հանդիպում չացեմ, այսպիսի կապ եմ ունեցել, իդեպ Արի նշանակում է Արցախ Roots Investment, այսինքն ինքը ինվեստիցիոն ծրագիր է, եւ նմանատիպ մի ծրագիր շուտով առաջարկելու եմ հենց Արցախի նոր զարգացման ուղղությամբ, ինչ ենք պլանավորում։ Մեծ քանակության այգիներ ենք տնկնելու, ինտենսիվ այգիներ, նուռ, արքայա նարինջ, կիվի եւ այլ, այնպիսի պտղատեսակներ, որոնք մեծ պահանջարկ ունեն առաջին հերթին Ռուսաստանում, հետո Եվրոպայում, ինվեստիցիոն պրոյեկտներում հնարավորություն են տալուց Թուրքի մեր հայրենակիցների մասնակցությունը։ Հեկտար, մեզ մոտ հողը հեկտարով է, ոչ թե ակրով, այլ հեկտարով։ 100 մետր Օրինակ $10,000 ինվեստիցիոն ծրագիր է պետք 5 տարվա ընթացքում, որից հետո սկսում է արդեն բավական մեծ շահույթ տալ։ Հողի սեփականության հնարավորություն ենք տալու ապրելով Արգենտինայում կամ Ամերիկայում կամ Եգիպտոսում, վճարելով այդ գումարը, ստանալ սեփականության իրավունք եւ հետեւել աշխատանքների պրոյեկտներ մոտ 10,000 հեկտար մոտ $100 միլիոն ինվեստիցիոն պրոյեկտ է, որը շուտով ես իրեն մի քանի ամսից կներկայացնեմ
անընդհատ աշխատելու է, տարեկան մինչև 2000 հեկտարի վրա։ Սա ամենամեծ տնտեսական աճն է ապահովելու։ Իսկ 10000 հեկտար լրացուցիչ այգի ունենալու պարագայում մինչև 200,000 տոննա ընդհանուր պտուղ, որը արդեն վերամշակում է պահանջելու եւ մեր հաջորդ խնդիրը լինելու է վերամշակման ուղղությամբ։ Որպես տնտեսական հիմնական պրոյեկտ, մենք նաեւ տնտեսության զարգացման առումով մեծ տեղ ենք տալիս անասնապահությանը, մանավանդ ոչխարաբուծությանը, մանավանդ Ռուսաստանից եւ այլ երկրներից, Կազախստանից մեծ քանակությամբ ոչխար եւ հետագայում արդեն արտահանման մեծ հնարավորություն ենք ունենալու, մանավանդ արաբական աշխարհ։ Ես չգիտեմ Եգիպտոսը ունի դեֆիցիտ մսի թե չէ, մանավանդ ոչխարի, բայց ունեն, պլանավորում ենք մեծ քանակությամբ արդեն մինչև 3 տարի Սա էլ է լինելու մեր գլխավոր ուղղություններից մեկը։ Ունենք բարեգործական ծրագրեր եւ հիմնականում դրանք լինելու են կրթության բնագավառի, գյուղերում դպրոցների կառուցման, մանկապարտեզների կառուցման, գույքի ձեռքբերման, քանի որ մենք համարում ենք, որ կրթության համար պետք է ունենալ նաեւ նոր պայմաններ, լավ պայմաններ, բարելաված պայմաններ, մանավանդ Արգենտինայի մեր հայությունը հաճախակի է մասնակցել նմանատիպ պրոյեկտների, մի շարք գյուղերում, մանավանդ Քարինտակում եւ ընդհանուր առմամբ եւ հավանական է, որ բարեգործական նման ծրագրերը եւս հետաքրքիր կլինի, քանի որ դա Արցախի ամենամեծ խնդիրներից մեկն է տնտեսության զարգացման զուգահեռ ունենալ որակյալ կրթություն առաջին հերթին, առողջապահություն, մշակույթ, այդ բոլորը բաց են եւ մենք ունենք շատ հետաքրքիր ծրագրեր։ Որպեսզի նաեւ բացատրեմ ինչ իրավիճակ է լինելու սոցիալական Արցախում շրջանակներում, որպես երկրի նախագահ առողջապահությունը ամբողջությամբ դարձնում է պետությունը կֆինանսավորի, կրթությունը հիմնականում կլինի անվճար, այդ թվում բարձրագույն կրթությունը կդառնա անվճար եւ նաեւ նշեցի բնակարանների կառուցման այսպիսի կարգախոս ենք հայտարարել յուրաքանչյուր ընտանիք առանձին բնակարան, այսինքն Արցախում բոլորը ընտանիքները պետք է ունենան առանձին բնակարանի հնարավորություն եւ նաեւ բնակարանաշինության տեմպերը այնքան մեծ պիտի լինի, որպեսզի հնարավորություն տալ Սփյուռքից եկած մեր հայրենակիցներին եւս տնով ու աշխատանքով ապահովելու առումով։ Մնացածը կախված է լինելու արդեն ընդհանուր համաշխարհային իրավիճակից։ Հույս ունենանք, որ COVID-19 շուտ հետ կքաշվի եւ մենք կոմունիկացիայի հնարավորություն կունենանք։ Ես սիրով կլինեմ եւ Եգիպտոսում, եւ Բեյրութում, եւ Արգենտինայում, Եգիպտոսում եւ Արգենտինայում չեմ եղել, կշփվեմ ձեզ հետ, ծրագրերի ամբողջությամբ մանրամասն կներկայացնեմ, իհարկե նաեւ բոլորիդ հրավիրում եմ Արցախ, եթե կոմունիկացիայի եւ որը թույլ է տալու մեր այդ բոլոր ինչի մասին այսօր ես ձեզ ներկայացրել եմ, ոչ միայն իրականացնենք, այլ նաեւ հնարավորություն տանք դուք տեսնեք։ Շնորհակալություն, կարծեմ ժամանակը լացել է։ Պարոն Արությունյան, ես ցայնարեմ։ Լսում եմ ես ձեզ։ Okay, պարոն Արությունյան, շատ շնորհակալ եմ, կարճ խոսքերում լի էր ձեր խոսքը։ Մի քանի կետեր կուզեմ նշել։ Նախ շնորհակալություն կուզեմ հայտնել, որ Շուշիի մեջ մեզի դեր կբացվեց Լիբանանյան համար։ Ուզեմ ասել, որ աշխարհագրական մասնակցություն դարձ կտադավի է Լիբանան, Եգիպտոս, Արգենտինա չէ միայն, եւ ընդհանրապես։ Ես չլսեցի, մի քիչ բան եկավ, խնդրում եմ նորից, հա։ Չի լսել։ Կամաց վիդան լսել։ Հարց տալիս չեմ լսում, մի հատ խնդրում եմ նորից։ Ուրեմն, Այո։
Առաջին հերթին ուզեմ շնորհակալություն հայտնել, որ Շուշիի մեջ մեզի համար հնարավորություններ կառաջացնեք, ադիգա կնշանակե, որ նախորդ փորձերը լավապես քննարկած եք եւ քննական մոտեցած եք նախորդ փորձերուն, հայերու բարակա, Սուրիայերու բարակա դինեգադյունի նկատիչունի միայն Արցախ։ Բայց հարցումներ կան, բարոն նախագահ, ուզեմ ադոնց բարձրացնել։ Մեկը բանն է, մեր ակնկալությունները շատ են Արցախին, դերևս անհամեմատ շատ են, չեմ գիտեր ինչու, բայց հետևյալը։ Ուրեմն հարց է, որ ինչու արդյոք ժողովրդական առումով բնագեցման խնդիրները ակնկալված արագությամբ եւ դարողությամբ ու մեծությամբ չեն լարգոր։ Տնտեսությունը շատ լավ գզարկանագոր, բայց մենք շատ ավելին կընկալ ենք որ այս ակնկալությունները կան, բայց մինչև այդ կուզեմ նաև ասել, որ բարոն նախագահ, ցեզ լսողները միայն Բեյրութեն, Եգիպտոսեն եւ Արգենտինայեն չեն, մեծ թվով Միացյալ Նահանգներեն կան, Հորդանանեն կա, Վրաստանեն կան, եւ դա Եվրոպայեն կան բավական շատ, բարոն Արասայեղ, դոկտոր Արասայեղը եւ այլն։ Խումբը մեծ է։ Պաստորեն Արցախը շատ կետակերպ է։ Բրազիլիալ կա, անշուշտ Բրազիլիալ կա, չմոռնանք։ Ես ճիշտ չեմ հասկացել երեք պետությունները, ես ջեր բարևներ Բրազիլիա, Ամերիկա, բոլոր հայերին։ Բարոն նախագահ, ուրեմն աս ակնկալություններու մեծ ակնկալությունները եւ արդյունքը իրապես գնահատելի են, իրապես գնահատելի են։ Ինչ խոչընդոտներ կան, ինչ են դժվարությունները եւ այս ձիրի մեջ արդյոք սպյուրք ինչ կրնանել, ինչ դուք իբր նախագահ, ինչ կրնալ, ինչ լավակույն ինչ պետք է սպյուրքը այս առումով։ Խնդիրները, առաջնահերթությունները, մարտահրավերները, խոչընդոտները եւ ակնկալությունները սպյուրք են։ Շատ լավ, ժողովրդագրության վերաբնակեցման կամ հայրենադարձության համար կա մի ծանր խնդիր, դա ֆինանսականն է։ Նայեք, այսօր Ղարաբաղում լուրջ բնակարանային խնդիր կա։ Բոլոր բնակավայրերում, այդ թվում Ստեփանակերտում տուն չկա ազատ, որպեսզի մեր տեղի ապրողները բնիկ արցախցիների համար մենք հնարավորություն տանք ապրելու։ Իսկ եթե մենք գնում ենք նոր ծրագրի, պետք է առաջին հերթին տուն կառուցելու ֆինանսական միջոցներ ունենայինք։ Մենք ցավոք չունեինք։ Մեկ տուն կառուցելու համար մոտ $40,000 է պետք միայն տուն կառուցելու համար, եթե նորմալ տուն են կառուցում, եթե դրան գումարենք այլ անհրաժեշտություններ, մանավանդ որ ովքեր գալիս են Ղարաբաղ, այդքան էլ ունևոր չեն լինում, միշտ ավելի շատ աղքատ են լինում։ Մեկ հոգին առնվազն 10-12 հազար ռեսուրս գումար է պետք մեկ հոգի բերելու Արցախ։ Սա է եղել միշտ խնդիրը, բայց գոնե մի քանի 100 ընտանիք այսօր մենք ի վիճակի ենք Արցախի ֆինանսական ռեսուրսներով իրականացնել, բայց ավելի շատ չենք կարող, սփյուռք պիտի մասնակցի։ Լսեցիք։ Դուք կսեք որ յուրաքանչյուր դու մոտավորապես $40,000 ծախսը կենտրոնի եւ Արցախի հնարավորությունները մոտավորապես 100 դունի մասին են, անկյանտին պետք է սպյուրք ավելի մեծ մասնակցություն ունենա։ Տնտեսական առումով կգարձեմ որ բարոն նախագահ միայն դուն ունենալը բավարար չէ, այդ ընտանիքները պիտի աշխատին նաեւ, այսինքն արտադրեն, արդյունաբերեն։ Տնտեսական առումով ինչ հնարավորություններ, գործի հնարավորություններու առումով ինչ ծրագրեր ունիք այդ կոնտրոլը։ Ունենք, նայեք, շինարարությունում մեծ պահանջարկ ունենք աշխատուժի, այսինքն եթե այդ մարդիկ աշխատեն շինարարություն չունենք։ Դա առաջին։ Արհեստավորներ, շինարարական արհեստավորներ։ Շինարարության մեջ, գյուղատնտեսությունում ունենք մեծ պահանջարկ, այսինքն աշխատուժի, մասնագետների եւ այլն, ծառայությունների ոլորտում, այսինքն տնտեսության ճյուղերում մենք ունենք հնարավորություն այդ մարդկանց աշխատանքով ապահովելու համար։ Այդ խնդիրը այդքան էլի միջև մի քանի 100 ընտանիքի կամ 1000 ընտանիքի աշխատանքի հնարավորություն կունենանք, բայց հետագայում մենք ունենք մեծ ծրագրեր տնտեսության զարգացման, որը թույլ է տալու միջև 4-5 տարին
լրացիչ միջև 10-15,000 աշխատատեղի հնարավորություն ստեղծել։ Մանավանդ գյուղատնտեսությունում ես նշեցի 10,000 հեկտար այգի պիտի տնկենք։ Իսկ հիմնականում պետք է լինի աշխատուժ, որ կարողանանք դա իրականացնենք։ Եթե տուն կառուցելու ֆինանսներ ունենանք, աշխատանքով ապահովելու հնարավորությունը մենք կստեղծենք։ Բարոն նախագահ, Արցախը շատ զորավոր վարկ ունի Սփյուռքի մեջ եւ Սփյուռքը ընդհանրապես մեծապես կհավատա Արցախին։ Ես կգարձեմ, որ այդ առումով լավ քայլեր կրնան առնվել եւ գարնվին վստահ եմ։ Մյուս հարցը, որ ունիմ բարոն նախագահ, գաբերն են, Սփյուռքի հետ ծեր հարաբերություններ Արցախը նկատի ունին։ Արցախի հարաբերությունները ինչպես են եւ այս առումով արդյոք միջազգային հարաբերություններու եւ միջազգային համաձայնագրերու Արցախը ուր կգենա, որքանով հիմա միջազգային պայմանագրեր ստորագրված էին ադենին բազմության ընթացքին վերջին 100-ամյակին, այդ առումով Արցախը որևէ քայլ կգործեք, որ կգրնարներ, ուրեմն սփյուռքյան հարաբերություններ եւ միջազգային Տեղադրության որևէ հնարավորություններ, այսպիսի հարցումներ կային քանի։ Միջազգային որևէ հնարավորություն չունենք Ղարաբաղյան խնդրի հետ կապված, բայց Թուրքիի հետ կա հարաբերություններ։ Մենք ունենք ներկայացություններ Բեյրութում ունենք, Ֆրանսիայում ունենք, Ամերիկայում ունենք, Մոսկվայում, Փարիզում, Բերլինում եւ այլն, բայց դա չի կարեւորը։ Մենք նաեւ Հայաստան համահայկական հիմնադրամի խողովակներով կարողանում ենք ոչ միայն մեզ Թուրքի ներկայացուցիչներին հնարավորություն տալ ինչ-որ բարեգործություն անելու Արցախում, այլ նրանց լինել Արցախում, կապ ստեղծել, շփվել, բայց տեղ շատ կա, մենք Թուրքի հետ կապը շատ ավելի ենք կարևորում, դրա համար ստեղծել եմ Թուրքի հետ Հայաստանի հետ ինտեգրման եւ Թուրքի հետ զարգացման կոմիտե, եւ այդ կոմիտեի առջեւ երբ որ արդեն ավարտվի այս խնդիրը, համաճարակը, շատ ավելի ենք ակտիվացնելու Թուրքի հետ մեր հարաբերությունները։ Բարնարությունն ես սկսա նախանցիլ ծեր գարջ խոսքերում, գարջ եւ տիբուկ ու լեցուն խոսքերում։ Շատ շնորհակալ եմ ադոր համար։ Հիմա հետեւյալը եկեք քիչ խոսենք Արցախի ամավարգին բյուջեի մասին։ Այդ բյուջե, գարեգան բյուջե, այդ բյուջեն ինչպես դուք կբաժնեք։ Որ բնակավար, որ ոլորտի, մոդավոր աշխատությունները ինչ են այդ առումով եւ արդյոք որ գրնա մյուս բոլոր ոլորտները միասին ոտքի հանել կամ ավելի արցնել անոնց քայլերը։ Ինձ գսենք որ թանտախ խոսին, ասեի, օքեյ։ Նայեք, ցեզի է խոսքը։ Հարցը շատ երկար է, բայց փորձեմ կարճ կապել։ 225-230 միլիոն դոլար է, հիմա մի քանի օրից կավելացնեմ այս տարվա բյուջե մինչև 260 միլիոն դոլար։ Բոլոր ուղղություններում ես նշեցի անվճար առողջապահություն, սոցիալական մի շարք ծրագրեր, բնականաշինություն, ճանապարհաշինություն, այսինքն ընթացիկ զարգանում ենք եւ նախատեսում եմ, որ այս տարի իհարկե տնտեսական աճը շատ մեծ չի լինի, կարող է 0 լինի, աճել չլինի, բայց մյուս տարի 10%-ից ավել աճ ենք ունենալու եւ 2007-2020 թվականին մեր միջին տնտեսական GDP աճը եղել է 10% եւ մենք պլանավորում ենք առաջիկա 5 տարիներին պահպանել դա։ Դա նշանակում է, որ 5 տարի հետո համարյա մեր բյուջեն լինելու է 450 միլիոն դոլար, մինչև 500 միլիոն դոլար, որը մեծ թիվ է լինելու Արցախի համար եւ արդեն ավելի շատ, եթե 7 տարի առաջ ես չէի համարձակվի ասեի 100 կամ 150 կամ 200 ընտանիք եկեք մենք կտեղավորենք, բայց այսօր համարձակվում եմ ասել 2-3 տարի հետո այդ 100-150-ի փոխարեն կասենք 200-250 ընտանիք առանց Թուրքիա մասնակցության։ Եթե Թուրքիա մասնակցի, շատ մեծ կլինի։ Մեր ամենամեծ խնդիրը, ամենամեծ խնդիրը դեմոգրաֆիան է։ Դրա համար մենք պետք է շատ տուն կառուցենք եւ շատ մեր հայրենակիցներին հնարավորություն տանք արգալ Արցախ ապրելու։ Բարոն նախագահ, հետեւյալ հարցումը դեպավորությունս որ ունիմ ստացվող որ հիմնական Արցախի պետության հիմնական ուշադրությունը Ստեփանագերդի վրա է։ Թե նաև սահմանամերձ ադիգա հաջի քիչ մադիգա բանգնեք բյուջեի ինչ հնարավորություններ կան, ինչ կլա որ այդ այսօր որ դակ Արցախ կամ եթե բանից կոսմոսից նայեք Արցախի ամեն տարածքում շինարարություն է գնում։ Ճանապարհներ կառուցում եւ Շամյան, Խարվաճարի շրջանում եւ Լաչին Քաշաթաղի շրջանում
Եվ մնացած մի շարք գյուղերում, որ սկսեմ թվարկել մի 15 րոպե պետք է թվարկեմ, որտեղ ինչ շինարարություն է ընթանում։ Դրա համար տներ են կառուցում շատ բնակավայրերում, այսինքն այդպես չէ, որ Ստեփանակերտում։ Հակառակը հիմի ավելի շատ աշխատանքներ կատարում ենք ոչ Ստեփանակերտում։ Եվ տներ կառուցում ենք ոչ միայն Ստեփանակերտում, բոլոր գյուղերում, շրջենտրոններում եւ այլն։ Բարոն նախագահ, քիչ մտուրսել ենք Արցախեն, մնալով Արցախ։ Ինչպես կգնահատեք Դավուշի վերջին դեպքերը։ Մենք սպասում էինք դրան անկեղծ, դա որտեվ տեսնում ենք Ադրբեջանի ձեռագիրը, ինքը տեսել է, որ Արցախում հաջողություն ունենալու համար դժվար է, քանի որ արցախյան բանակի սպառազինությունը, պատրաստակամությունը շատ ավելի բարձր է, փորձեց ինչ որ հաջողություն արձանագրի Հայաստանի սահմանին եւ ուզում էր 16 թվականի ապրիլյան ինչ որ մի հաջողություն արձանագրի, որը Ալիևին կտար ավելի մեծ քաղաքական հնարավորություն։ Այսօր Ադրբեջանում վատ է վիճակը սոցիալական, ֆինանսական, նավթի գների անկում, ցածր գների պարագայում լարվածություն եւ ներքին կայունության համար կամ իշխանությունը պահելու համար ինքը պետք է երկու քայլ իրականացնի, երկու ճանապարհ ունի, կամ փոքր նման գործերով հաջողություններ արձանագրի եւ իշխանությունը պահի եւ բարեբախտաբար չստացվեց, այսինքն Տավուշում նրանք մեծ ձախողում ունեցան, իսկ երկրորդը արդեն համատարած պատերազմ, որը ավելի մեծ է ռիսկը եւ այդ ռիսկի արդյունքում իրականում կարող է կորցնի Ալիևյան կլանը, որ պատկերացնեք, ես հաշվարկներ եմ անում, առաջիկայում երևի կհրապարակեմ, վերջի 12-13 տարվա ընթացքում երևի մոտ 250-300 միլիարդ դոլար են ունեցել միայն նավթից, բայց այսօր չունեն այնպիսի բանակ, որը կարող է հաջողություն արձանագրի, չունեն սոցիալական զարգացած երկիր, չունեն ոչ մի բան, այսինքն այս տարիների ընթացքում մսխել են նավթային ոչի օգուտ իրեն ժողովրդի։ Դրա համար ավելի շատ պետք է մտածել, որպեսզի կարողանա իշխանությունը պահի։ Պարոն Արչունյան, քիչ մշակույթ են խոսենք, գիտենք, որ Շուշիի մեջ թանգարան կա, կարևոր է մշակույթը, կարևոր է նաև արցախայության ոգին համար, մեզի համար էլ շատ կարևոր է Արցախի առումով։ Քիչ մի եկեք մշակույթի մասին խոսենք, գրթություն, համալսարան, ուսումնական վիճակ, համերգային խումբեր, համույթներ, այս մասին աջիկ քիչ մեզի լուսապանություն տվեք։ Ես տեսնում եմ պարոն Մկրտիչ-Մկրտչյանն էլ բանում կապում, մանավանդ ինքը շատ գործ է արել մշակույթի զարգացման առումով, ողջունում եմ եղբայր, բանը խնդիրը ինչու՞մն է, որ գյուղերում այդ ձեր ասած խոսքը մշակույթային տներ են կառուցել, համայնքային կենտրոններ են կառուցել, շատ շարունակում ենք կառուցել, մշակույթը լավ է, զարգանում է, բայց այս COVID-19-ի արդյունքում մի քիչ պասիվ են, քանի որ շփում իրավունք չկա։ Բայց ուզում եմ մի լավ լուր էլ ասել, մի լավ ծրագիր էլ ասել Շուշիի հետ կապված, Արցախի ազգային ժողովը, որպեսզի 22 թվականի մայիսի 9-ին հաղթանակի 30-րդ տարեդարձին տեղափոխենք Շուշի։ Ես այդ ծրագիրը արդեն մշակել եմ եւ դա ինքը շատ լավ ծրագիր է դառնալու եւ սա նաեւ պատասխան է լինելու։ Իդեպ չգիտեմ հետեւել եք, ամբողջ Ադրբեջանը լավ չէր զգում, եւ բանը իմ երթման արարողությունը Շուշիում է կատարվել։ Եվ այդ առումով հաջորդ իրենց համար այդ հետաքրքիր լուրը կլինի, երբ որ մայիսի 9-ին 22 թվականին 30-րդ հաղթանակի տարվա կապակցությամբ արդեն ունենանք Շուշիում Արցախի ազգային ժողովը։ Դա շատ կարևոր քայլ է լինելու։ Մշակույթ, սպորտ, ունենք աշխարհի չեմպիոններ, տարբեր բաներում սամբո կլինի, ջյուդո կլինի, տարբեր մենամարտեր կլինեն, այսինքն մեծ ուշադրություն են դարձնում սպորտին եւ մշակույթին։ Պարոն Արչունյան, ձեր խոսքեն հասկանամ, որ Արցախի վարչագարավարումը դուք կարծեք թե եմ աբագետրոնացնել, բայց ասանք դարաձել գուզեք որ Շուշիին որոշ տեղեկատվություն դալ Ստեփանագերդին, եկեք քիչ մը խոսենք ինքնագարավարման խնդիրներով, քրտաները որ կան, ասենք թե
Կարվաճարի շրջանը, Դամբյուր շրջանը, իրենց ինքնագարավարման իրենց հնարավորությունները ինչ են, իրավասությունները ինչ են, իրեք քիչ այս մասին մեզ։ Քանի որ ժամանակի սովություն ունենք, ասեմ, ստեղծել եմ կառավարությունում տարածքային կառավարման եւ տարածքային զարգացման նախարարություն եւ իրականացնելու ենք բարեփոխումներ ապակենտրոնացման, ինքնուրույնություն տալու համայնքների եւ ավելի մեծ համայնքներ ունենալու եւ ավելի ինքնուրույն համայնքներ ունենալու եւ մեր համանadrությունում դա պարտադիր պահանջ է։ Սկսված է process-ը երևի 2-3 տարվա մեջ արդեն կունենանք ժամանակակից ինքնակառավարման համակարգ, տարածքային զարգացման համակարգ, տարածքային կառավարման արդյունավետ համակարգ։ Բարոն Հարությունյան, ես պիտի ուզեի չարաջիություն էլ եւ անակ մներ որ դուք մեզի հետ մնաք, բայց կհասկանամ որ կնկատեմ որ դուք պիտի չգայանաք ցեզի միայն ուժ կարողություն, Աստված ցեզի առավել իմաստություն դա հաջողություն բարոն Նարեկյանին հետ։ Բարոն Հարությունյան, մենք շնորհակալ ենք ցեզի։ Շնորհակալ ենք որ ընտրացիք, մենք ձեր ասողությունը մինչև ձեր գործածեցինք, մինչև վերջին րոպեն օգտվեցանք ձեր զեկույցեն։ Ես բոլոր մասնակիցներուն անունով, քույր թերթերուն անունով ձեզ շնորհակալություն կհայտնեմ եւ ձեզ դիղեկացնեմ, որ մեզ հետ է նաեւ ձեր ներկայացուցիչը, մեր ծառայողի ներկայացուցիչը բարոն Կեբաբյանը, իր մեջ խնդրեմ, որ մեր ներկաներուն քաչալերը, որ ինչ ուղղությամբ կհաստին Արցախ եւ ոնդեղը կհաստատվին կամ իրենց ներդրումները գնեն։ Իր մեջ խնդրեմ, որ շնորհակալ եմ բոլորիցս։ Եղավ, շնորհակալ։ Այո։ Շնորհակալ։ Ներկաներուն պիտի ծանոթացնեմ Մաստերգարո Կեբաբյան։ Ներողություն եմ խնդրում, կներեք, ես ներողություն եմ խնդրում։ Meeting-ը recorded էր, չէ՞։ Այո։ Կխնդրենք record-ը վերջում փոխանցել press release-ի համար։ Բնականաբար։ Մերսի ամեն ինչի համար։ Շատ շնորհակալություն ձեզ, հաջողություն։ Նմանապես։ Գներեք, ես մասնակիցներուն պիտի ներկայացնեմ Մաստերգարո Կեբաբյանը շատերուն ծանոթ է, մանավանդ մերձավոր արևելքի մեջ։ Մաստերգարոն Կոնգֆուի վարպետ եղած է, երբ որ ավելի մեծ էր դարիքով։ Հիմա որ ավելի երիտասարդ է, ինքը մասնակից եղած է Արցախի բանակի գազམ་ավորման, իր մարզումներով, իր այնտեղի գաբերով, ինքը նույնպես եւ բարոյապես ներսուկ կանգնած է Արցախին, ինքը ներկայիս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կամ Արցախի Հանրապետության մերձավոր արևելքի ներկայացուցիչն է, իր պաշտոնը շատ լավ կդարե, միայն այս օրերուն ինքը մեզ մեհերու է Հայաստան է, կորոնայի հետ կապված դժվարություններով փոխադրության։ Ես հրավիրեցի բարոն Կեբաբյանը, որպեսզի մեզ հետ լա, որովհետև նախագահը պիտի չի գնար ամբողջ տևողության մնալ։ Մաստերգարոն Արցախի մեջ առաջին օրեն նյութական ներդրում արած մարդ է, մեզ այդ մասին թող խոսի, բնակեցումի մասին թող խոսի, ինչպես են գործերը Արցախի մեջ եւ եթե մեկ ուզե Արցախ երթալ կամ Արցախի մեջ ներդրում անել, ինչպես կրնա ասիգա անել։ Հրամե բարոն Կեբաբյան։ Այո, ողջուններ մեր բոլոր եղբայրներուն, Արժանտինեն մինչև Լիբանան, Մերձավորևելք, Ամերիկա, մինչև Չինաստան, քանի հիմա Չինաստանալ մեծ բիզնեսմեններ ունենք հայ։ Անանք որ Արցախի սահմանները գրնամսել, որ Արցախի հանրապետությունը չէ, այդ փոքր դարածքը չէ։ Մեր Արցախի հանրապետության դարածքը կսկսի Բոնոս Այրեսեն, մինչև Չինաստան, մինչև Լիբանան, մինչև Եգիպտոս, ուր որ հայ կա, հոն Արցախ է, հոն Հայաստան է։ Մենք այսպես պիտի մոտենանք հարցին, քանի չենք կրնար միայն Արցախին դալաս ամենածանր պարտականությունը, որ հայությունը երբ որ դիմաց ունի հսկա ուժեր, Ադրբեջան, Թուրքիա եւ ուրիշ երկիրներ պայքար կդանին Արցախի փոքրիկ բայց հզոր բանակի դեմ, մենք ամենքս պիտի միանանք այդ բազուկին, ասելով որ Արցախը դիեզերական է, Արցախը կիլոմետրներով չենք կրնար, ոչ ալ մեր քանիմը 200-300 միլիոն դոլարի բյուջեն չէ, ամբողջ հայության միլիարդները կան այնտեղ, որ քնացած են բանկերում, Լիբիայի մեջ այսօր 10 միլիարդ դոլարեն ավելի փողեր գործվեցան մեր հայ
մեծ հարուստները մինչև Ամերիկայից իրենց դոլարները բերին Լիբանան, որ գրնան ավելի դոգոսներ առնեն։ Այդ պատմությունը փաստեց, որ ոչ դոլարը, ոչ փողը ապահովել հային։ Հային միակ ապահով նյութական, փարոյական եւ ֆիզիկական գոյությունը մայր փողի վրա է։ Ես այսպես կուզեմ սկսել իմ զեկույցը բարձրապես հիշեցնել, որ մենք պետք է մտածենք Արցախի մասին, Հայաստանի մասին, մեր մեծ միլիարդները գորին սպյուրքի մեջ, մենք կոնե այդ միլիարդներուն մի քանի միլիարդ դոլարը բերենք հայրենիք։ Այդպեսով գյուրացնենք թե Հայաստանի, թե Արցախի, թե մեր ժողովրդի, թե մեր բանակի, թե մեր ապրելակերպը կփոխենք։ Ասե իմ նվատակս եւ ասի խոսքով բեք չէ, լա այն մեկը պետք է մեր անձնական օրինակով այդ մեկը թեմերը չխոսենք Արցախ հայրենասիրությունը կորզնական է այլևս, կորզի վիդանցնենք։ Ես իմ փոքր, ինչպես որ ասիք, ես իմ գրսա երդասարդ տարիքես մարզումներ ընթացքով 50,000 երդասարդ մարզել ամբողջ աշխարհի մեջ, բայց այսօր ես վարդ եմ, որ մենք ունենք կոնգֆուի, վուշուի աշխարհի 5 շամպիոն, աշխարհի ոսկե մեդալագիրներ Արցախի մեջ։ Ամենը հզոր այսօր հայ սև կոդնով միջազգային ակադեմիայի հիմնադիր Լիբանան, Ամերիկա, Ֆրանսա ամենեղ մասնաճյուղեր ունենք, բայց Արցախի մեջ ամենը հզոր մենք կենտրոն ունենք, կանոն հազարավոր երեխաներ կմարզվին եւ վերջին ապրիլյան պատերազմին կոնե մեր ստանիկները մեկը գրծավ բադիվով 7 տանկ խփել։ Նա չեմ ուզել ցեզի կաչելեր, չեմ ուզել զինվորական բաներ խոսել, բարձրապես իրականություն ասում եմ ցեզի։ Բայց անցնենք նյութականին, անցնենք բիզնեսին, հայրենասիրությունը անցնենք, հայրենասիրություն կա, գրվող շատ կա, հայերը իձնե մարդունակ ժողովուրդ են, բայց վերադառնանք էկոնոմիկ վիճակին, նյութական։ Ես եւ իմ ընկերներս գրծա համոզել իմ ընկերներուս, մենք Շուշին որքան տված էր, մենք ասկե դարիներ առաջ Շուշի մեջ հիմնեցինք կորզմը, բիզնես ծրագիրը, վերագառուցեցինք թիվ 1 Սանոտերյան, որ ժամանակին սովետի օրենքը գործեր, Շուշի Grand Hotel անվանդակ։ Եվ ուրախ ենք, որ 10 տարիներու ընթացքում մենք կրցանք այնտեղ 27 ընտանիք ապրեցնել, այսինքն մարդիկ եկան աշխատեցան, բադիվով տրամ շահեցան, միջազգային ամեն կողմե եկան ներ հյուրերը, իրենց հյուրընկալեցինք, բացատրեցինք եւ քաշեցինք, որ Արցախի մեջ կվոտ տնեն։ Ասկը խոսիմ էկոնոմիկ վիճակով, այսինքն ամեն մեկս մեր միջոցներով, եթե զինվորական ես, բանակին գոհտնես, եթե բիզնեսմեն ես, բիզնեսով գոհտնես, եթե մտավորական ես, համալսարանին գոհտնես, ինչպես Հայգազյան համալսարանը այսօր մեծ օգուտ ունի Արցախի համալսարաններուն հետ։ Ամեն մարդ մի խոսքով իր լավակույնը վիտա հայրենիքին, Արցախին, այսպեսով գրնա իր հոգեկան ուրախությունը ապրի։ Այո, Սևակ, եթե հարցումներ կան ուրիշ, ինչ նախ բարոն Նահակը շատ նոր ցեզի էջեր բացավ, աս վերջին իր խոսած նյութը որ գսեք, չէ, ճրային բաշարներու մասին պետք է խոսենք։ Այսօր Արցախ հարուստ է ահավոր ճրային բաշարներ ունի։ Այսօր Ադրբեջանի 41% հողերը աղ սկսած են անչրտի դառնալ, այսինքն ճուրի խնդիր ունենք։ Մենք այդ խնդիրները Baron Kebabcan. Microphone muted. Baron Kebabcan. Baron Chiles Virgor. Baron Kebabcan. Nagan mer netile. Pis. Բարոն Քեվապչյան, բիդի հատված մի եղավ, որ մենք չգրցանք ցեզ լսել։ Հաջիկ կրկնեցեք ձեր տնտեսական ներդրումներու մասին, որ խոսեիք, եւ երևի թերևս լավ գլա, որ հարցը հետեւյալ ձևով տրվի։ Սփյուռքյան ներդրումները ինչպիսի pedagogan աջակցություն ունին եւ որքան կորձակցություն կա այս խնդրով պետության եւ սփյուռքահայ ներդրողներու միջեւ։ Այսինքն որքանով այս ամբողջ համակարգը ներդրումը գոյնականանա, գիրավականանա
եւ որքանով ապահով է եւ արդյունավետ եւ pedagogan ծրագրի գծարայ է։ Իմ օրինակս կուզեմ տալ, ըսի ես եւ քանի ընկերներով մենք Շուշի Grand Hotel-ի հիմնեցինք։ Այսօր միջազգային ստանդարտներով հոթել եղավ, մենք այնտեղ կրետի ամառները full էինք, այսինքն լեցուն ժողովուրդ կուկար, օրեր գրլար, որ չէինք հյուրերը ընդունել։ Ես հոթելը չեմ ասկնար, իմ մասնակցությունս չէ, բայց գրծանք մասնակիցներ բերել եւ туриզմ օրինակ, туриզմը, մանավանդ էկոտուրիզմը Արցախի մեջ շատ կարեւոր է։ Ուրեմն մեր туриզմի մասնակիցները գրնական հոն դեղավորվի եւ նորություններ բերել։ Այսինքն ճոբանուղիները ստեղծել, քեդերու մեջ քայակի ծրագիրներ անել, туриզմը շատ կարևոր գեդերեն մեկն է, այսինքն քունավոր է Արցախի մեջ ոչ մեկ ծրագիր։ Туриզմ, գյուղատնտեսություն, մանավանդ շինարարություն օրինակ, վերջերս մենք որ գսենք Շուշիի մեջ պիտի ընդունենք ընտանիքներ, ես ասի արդեն էլեկտրիսիան մարդիկ որ էլեկտրականություն են հասկանան, շինարարեն, սանտեխնիկ են, ասամենուն կորձ գա 400 ապարտմենտ կշինվի Ստեփանագերդի մեջ, Քալվաջարի մեջ նոր արին արդեն 12 դուներու ծրագիրը սկսած է, այսինքն շինարարություն գա, so ամեն բանկերներ թողքան, բժիշկներ թողքան, բժիշկներ օրինակ, ահագին բժիշկներ ունենք մենք, որ շատերը իմ անկորձ են Լիբանանի մեջ կամ Սուրիայի մեջ, թողքան ամենուն պետք ունենք, ամեն լավ խաղապարի պետք ունի Արցախը, բայց նորեն գսեմ, քիչ մը զողություն պետք է, Արցախ երթալը բուդջե, դելով տուրիստ չես կդար Արցախ երթալ, պիտի բար երթաս եւ բայկարից, պետությունը ամեն ծավով գոքնե, պետությունը ամեն ծավով գոքնե, մանավանդ ասկերդո գոքնե, քանի շատ բաներ փոխված են, Հայաստանի մեջ շատ բաներ փոխված են, մթնոլորտներ փոխված են, չեմ ուզեր մանրամասնություն երթալ, բայց Արցախի մեջ Արցախը շատ փոքր է, մանավանդ պարոննակը հայտարարում է, չէ որ նոր ծրագիրներ կան եւ ինքը ասավ խոսքին դերն է, պիտի օգնենք մեկնարկային, պիտի օգնենք ժողովրդին, բայց նորեն գսեմ, հերույեն կորդ չլար, այն անձը որ բիզնեսմենը որ պիտի բիզնես տնե, պետք է կոնե ներկայություն են այնտեղ, այսինքն պիտի անցամբ ներկայել հետևի իր գործին, շատ ֆաբրիկներ բացվեցան օրինակ Սփյուռքահայերեն եկան ֆաբրիկ մտածին ասենք թե, բայց թողելով քնանցին մեկը նշանակեցին, այդպես չլար, մասնակետի պիտի կա, քիչ մնա պիտի զոհվի հոն ապրելով, այսինքն հոն պիտի ապրիս, ես այսօր այդ հոթելը որ հիմնեցինք, իմ դղաս օրինակ համար Ֆրանսան ցկելով կամ Եվրոպան ցկելով կամ Լիբանը թողելով Շուշի գմնա Շուշի մնաց ապրեցավ երիտասարդ դղան իր ավտոյով Երևանեն մինագը Շուշի գերտակուկա ծունին անցևին օրինակ կուդամ որ այսինքն եթե մեկը քյուղանդես պիտի լավ երթա արաքսի ապին պիտի ապրի օծերու մեջ գարիջներու մեջ խնդիր չկա եթե քյուղանդես է պիտի ապրի պիտի բայկարի ճուրի հարցը պիտի լուծե so professional հարց է ասիկա երբ որ դու պատրաստ ես դիտելիք ունես դերտաս եւ արիտ կա այսինքն հողը պատրաստ է մշակող պետք է հողը պատրաստ է մշակող պետք է եւ այս է ամենը հիմնականը Բարոն Քեբաբյան երկու հարցում ունեմ քիչ ավելի հստակ դարձնելու համար բաները մեկը գուզեմ որ հարցնել որ այսինքն մեկնելով հարցումներ են անշուշտ մեկը հետեւյալն է որ Սուրիահայերը որ Գացության պերմամբ Հայաստան կգտնվին կամ Արցախ տեղափոխվեցան որոշ թիվ մը գրնաս ասել այս մասին եւ թե ուր են անոնք եւ դերևս նաեւ լավ գլավ որ ասենք մզդիկ ամփոփումը նեստե Սփյուռքյան ներդրումը քիչ մարաջ արիի մասին խոսավ բան նախակա բայց ընդհանրապես Սփյուռքյան ներդրում գլավ միայն արին չէ գիլիգիո գատողոսությունը մասնակցություն ունեցավ քնարավանը դառուցվեցավ կոնե ասոնք իմ կեցածներուս մեկ մասն է քիչ մը այս արումով գրնասել որ առանց այս ներդրումներուն ինչ կրնարել Արցախի եւ այս ներդրումները ինչ կավելցնեն Արցախին ամեն մեկ գատիլ քավատնը ճուր գլեցնե որ զարավին համար թեղ է այսինքն ամեն մարդ Արցախի մեջ բան մգնե մենք դերյակ չենք ամենեն Լիբանանին կան օրինակ հիմա Լիբանանի մեջ օրինակ արիեն առաջ Արցախ ֆոնդը կաշխատեր գիտեք ինչ երրավ ընտանիքներուն գովեր բաժնեց օգտակար դարձավ եթե ցանկ միտներ մինչև $5 միլիոն վարկ տվավ առանց տոկոսի դարիներով Արցախ ֆոնդը Ամերիկայեն Լիբանանեն շատ օգտակար եղավ մանավանդ Քաշաթաղի շրջանի մեջ եւ հոն այսօր բնակչություն ունենք քալով Սուրիահայերուն այսօր նայեցեք աշխատասեր մարդիկ այսօր միլիոններ գշային Ղարաբաղի մեջ
միլիոներ տրամով, այսինքն տրամի իմաստով գսեմ, ոչ թե դոլար, միլիոնով դոլարներ չեն շահել, բայց միլիոնավոր դոլարներ չէ, տրամ գշային մանավանդ Քամիշլիի մեր ժողովուրդը, այսօր Քամիշլի են մոտ 30 տանիք կան, դեղ հեկտարներով ծորեն գծանեն, կտեսնեք ահագին բաներ ունեցան, կոմբայններ ունեցան, այսինքն մեծ ծորենի հատ գործիքները, որ գհերգեն, գծանեն, եւ այսօր նույնիսկ իբր բիզնես կացող գա, Երևանն ալ կացող գա, իշխանացորի շրջան օրինակ բավական շատ սուրայերգան, որոնք հաջողեցան, այսինքն տրամ գշային մարդիկը, ծորեն գծան է, $50,000 գտնե ասենք թե, դարի մգլա որ 50,000 շահ գնե, այսինքն գես արկե շահ գնե, այսօր ցանկի բարական է, անշուշտ ասի մեկ կետ գստեն, ծորեն գստեն, շատերը հիմա սկսան նուրի այքիներ, այսօր ընկեր ունիմ ես օրինակ համար, նուրի այքի ունի, դարին $30,000, այդ այքի են գշահի, ինքը գաշխադի դեղմը, կրասենյակ մը գաշխադի, բայց իր այքի են, իրան փոշ նյութականը գաբով է, անձնական միջոցներ ալ պետք է, շատ կարևոր է, վերջերս Ավստրալիային մեկը դեսա, որ 65 տարեկան մարդ էր, Երևան զանոթացա, ասավ երկու զավակներով սկերտամ Արցախ, ես քյուադնդես եմ ասավ, ասկան հեկտար զարբիտ ցանեմ, անձնական միջոցը շատ կարևոր է, անձեր իբր անձ պիտի հաջողին, ամեն բան պետության պետք չէ վստահենք, պետությունը միան իմացեք ձեզի կօգնեն ամեն իմաստով, բայց անձեն գախված է շատ բան, քինի վարական, քինին այսօր Արցախի քինիները ոսկե մեդալներ գարնեն, ընկերս Ալեքս օրինակի համար իր անձնական սեփական քինին ունեցավ այս տարի, 10 տարի այքի տրավ խաղողի, Ալեքս Սաֆարյան Նյու Յորքեն, այսօր այս տարի շատ հետաքրքիր քինի ունեցավ, որը եթե ուզենք շուգայի մեջ գտնալ, չենք գտնալ, քանի ռեզերվ է, չի բավեր այսինքն ունեցածը, գադարո քինին, այսօր Երևանի մեջ եթե լավ դեղմը ջաշարան բիլի երտաս, գադարո գսես, գադարոն հարկի քինի է այսօր, միջազգային մեդալներ ստացած է, այսինքն կինոկորզություն, հյուղատնտեսություն, ինչս եմ, ամեն туриզմսինք, ասամենը գան, բայց նոր բաներ մենք ալ գրնանք հնարել, բայց ամենակարևորը մարդուն հնարքն է, ինք հոմբիտ լա անցամ, ես անջարեն ընտանիք մղրգեցի, երդասարտը 4 երեխայով, եկավ մնաց աշտարակ, 6 ամիս հոս մնաց, եւ արդյունք չստացավ, այսինքն հազիվ գրնավ քոյադեվել, այդ ընտանիք հիմա փոխադրվեցավ իշխանացոր, այսօր Գաբրին շքեղ իրենց սեփական տան մեջ ունին գենտանիներ, ունին միջոցներ եւ այսօր շատ ուրախ 4 երդասարտ այսինքն զավակներ այսօր երկուքը գզարային հոնեն գաշխադին եւ ուրախ են այսինքն Հայաստանի մեջ իրենք մեծ միջոց չունեին նյութական շահ բայց այսօր հոն այսօր մարդիկը լավ վիճակի մեջ են նյութական վիճակին ավելի բարելավված է անանք որ Բաշկաստանեն ալգա բավական մարդիկ եկած են փորձ գնեն անանք որ ես պոզիտիվ կտեսնեմ ասամենը բայց նորեն գսեմ դիդի երտաս հոն մնաս եւ աշխատիս туриզմի բանով bichերտաս եւ եկողը եւ վերադարձի միջին դարձե ուրիշ ալպամ ասեմ շատերն ալքացին որ Արցախ երթանք գազելով հոն փրկություն է խեղտվող լիբանի ցաներ վիճակեն կամ սուրյո փախինք երթանք Արցախոն տրախտե կացին գներեք օրմեես արիավան կացի ես շատ բարձ օրինակներով գխոսիմ Եդասարդ բդեսան նստած է արգիլե գծխե սիդղաս ինչ կնես քեզի դունդը վերեն քեզի արիավանի մեջ դունդված էին իրեն աններով չեմ խոսի գոր ես սավ եկած եմ սավ ինչ կնես ելսի թիմացը դեսա բանվորներ գաշխատին ջամփան ասֆալտ կնեին գոր քնա օգնած մատոտուսի ան արգիլե ծխեց մի խոսքով սպիրտի մեջ լայմատ որ Ղարաբաղ երտամ գսե գգարտեն անդեղ տրախտե Տրախտը թումբի սարքես կուծերկով Ամանք որ ասալգա ատոմն ասեմ միան Արցախի չտնենք որ այո հոնդեր միջոցներ չկան եթե մարդը աշխատող չի հետատեն հաջող մարդը Չինաստան ալ գաճողի Լիբան ալ գաճողի Սուրիա ալ գաճողի բայց որ բادرազմական վիճակներ են on միջոց չունի եղածը կոն չէ Արցախի մեջ կոնն է ցանած զարը կուզարն է կուզավակնոց պիտինա որ քարգ տնես գմնա հայրենիքի մեջ այո արա Բան Կեբաբջան քիչ առաջ Վարսկաստանի մասին անդրադարձար ասենք դոմ անցուցիր արի դեպքում որ օգտագործել Սեդուվ Սրբազանը ողջունել եւ հետո հարցումին օրենացի
investment-ի համար, ներդրումի համար նվազագույն գումարի խոսք կրնասնել արդյոք առավել հետո պիտի հարցնեմ նաև արտադրումներու մասին հիմա գսես որ արդեն Արցախը գրնա արտադրել արտադրելու խնդրով որևէ ցանց մահարաճած է եւ ասիգա քիչ մի եթե զարգացնեմ արցումը բանի կվերածվի որ Արցախի ներկայացուցչություն սպյուրքի մեջ հասկանամ տունգաս քիչ մը կուտերիտ մասին խոսեի իբրև Արցախի ներկայացուցիչ սպյուրքի մեջ ինչ կնես տուն իբրև ներկայացուցիչ արտադրումներու գրնաս օգտագար գտարնաս ներածումներու այս առումով ալ նաև հաջիս խոսե ուրեմն նվազագույն investment-ի բան եւ արտադրումներու համար արդյոք դերևս դուք կհամատրեք ներկայացուցիչներ կան Արցախի զանազան դերեր իրարու հետ գործակցիկ միացյալ ծրագիր կհարաճացնեք այս բոլորի մասին հաջիս քիչ մը ավելի Նախ կողջունեմ Սեբուխ Սրբազանին Սեբուխ Սրբազանն ներկայացուցիչ է ամեն տարի Սեբուխ Սրբազանը 100 հոգի 70 հոգի խումբ մոտ միասին ծրագիր կնենք այդ բարձրահայությունը ինչ ուրախ լալով կմեկնին Արցախեն անանք որ Սեբուխ Սրբազանը ներկայացուցիչ է Արցախի ներկայացուցիչները թուգեք ամենքը հիմա որ ինձ մտիկ կնեք մեր ներկայացուցիչները դժվար վիճակի մեջ են Եվրոպա, Ամերիկա, Մերձավոր Արևելք, Ճիժանցված Պետության ներկայացուցիչը սելերլալ։ Բավական դժվար գործ է։ Բայց ամեն մարդ իր գործը գնե։ Ֆրանսիայի մեր ներկայացուցիչ օրինակի համար մեծ աշխատանք ունի քաղաքական իմաստով։ Այսօր քանի քաղաքապետություններ ժումլաժրին իրենց քաղաքապետներու եւ Ֆրանսիայի եւ Ղարաբաղի քյուրերու քաղաքներու հետ։ Մենք ալ Լիբանան այդպես բամբերին եթե գիշեք Բուրչամուդի քաղաքապետարան եւ Անջարի քաղաքապետարան եկան եւ երկու քյուրեր քաղաքներ միասին սկսան եղբայրական ծրագիրներ սկսել բայց դուք շատ լավ գիտեք որ Լիբանանի մեջ այսօր վիճակը ինչպես է մենք իբր ամեն ներկայացուցիչ իր թերը ունի մենք Լիբանանի մեջ գիտեք մեր դեղը ուր է ինչպես է մենք խորհուրդ ունենք այսինքն ես առանցինս չեմ ես կամ եւ մեկ հատ խորհուրդ կա ընկերներու որոնք սիրահոժար ուքան ժամանակին կդրամատրեն եւ ամեն մեկը իր ծովով օգտակար կդառնա եւ այս վերջերս երբ որ դեսակ չէ Արցախի պետությունը օժանդակություն տվավ միտական այդ անձերը կացին մեկ ու հարևանություններուն եւ փոխանցեցին այդ գումարը այսինքն մենք խումբային աշխատանք պիտանենք Արցախի համար մեկ երկու հոգի վրա բեք չէ լասպերը բայց իբր ներկայացուցիչ 24 ժամ մեր միտքը Արցախի ինչ կրնանք օգտակար տանել անշուշտ բարեսիրական մշակութային կորզնական ես օրինակում այս տարվի մեկ հատ հաշիվ եսնեմ 7-8 հոգի բիզնեսմենը ես կորզս եղած է մարդոց առնել Լիբանանեն համոզել օտոնավ տնել հետերին ընկերակցիլ Երևան կալ իմ օտոս տնել Դանիլ Արցախ հետս մնան 5 օր իմ հյուրը լան պետք եղած բարակային հյուրը լան 24 ժամ ծառա լան եսինենց պայմանա որ Արցախի մեջ ամմեն 7-8 հոգի եղած եմ մեկ տարվա մեջ լուրջ մարդիկ Generalներ դարածեմ ադի ուրիշ խնդիր է բիզնեսմեններ դարածեմ ուրիշ է միասին մենք կացերենք Հայգազյան իշեք միասին կացինք այսինքն ամեն օր ամեն շաբաթ ես բարապ չեմ անցած միշտ եղած եմ մարդիկ հետս Արցախ բայց պայման դրած եմ ով որ գուզե Արցախ կալ ես պատրաստ եմ իր ծառանը լալու բայց կոնե մի ծառայությունն են Արցախի մեջ շատերն ալ գուքան գբտին գուրախանան գենասներ գխմեն խոստումներ գունան գվերատարնան եւ գմորնան այո բան կեբաբջան մեգնալգա այո հասկանամ Արցախ քիչ մարաչսիկ Հայգազյանի կորզացության մասին մենք այս տարի Արցախի արտաքին գործոստնախարարությունեն պաշտոնադարներ պիտի ունենայինք Բեյրութ որբեսի անոնք գարենան տրեյնինգն եւ այլն Պաշտոնապես կացությունը մեզի չոքներ գոր, բայց մենք դագավին այդ ծրագիրը իզորու է եւ առաջին իսկ կարիթով պիտի կորզնականացնենք։ Հայդակիրը պատրաստած ենք դժբախտաբար առայժմ ստիպեցանք հետացկել։ Պարոն Կեբաբջան, հարցում ունիմ բանի վերաբերյալ։ Օդարահբադակներու Արցախի մեջ հող գալվածադիրության խնդրով Օդարահբադակը ոչ անպայման հայ, ոչ հայը գրնա Արցախի մեջ հող ունենալ, բայց անգի առաջ այս հարցումից պատասխանելն հետ առաջ պիտի խնդրեմ
հետևյալը ասել, պիտի պապակի հետևյալը ասել, ներկաները մեկը գսե որ կարևոր կապ գրնալ եւ արդեն Հայգազյանը մարսարանքսին որ Հայաստան հիմնադրամը որ արդեն անոնք որոնք օրինակ Տորոնտոյի բարակային ինքը գնշե որ Տորոնտոյեն եթե գա ներդրումի բարակա գա Հայաստան հիմնադրամի միջոցով կարելի է ադիգա իրակորձել Ղարաբաղի մեջ Արցախի մեջ բայց վերադառնամ հարցումից ոչ հայ օդարաբադագի գալվածադիրության իրավունքներ Արցախի մեջ այս առումով ուրեմն կորզնական լանք անուններով խոսենք Նիկոլ Աբու Ֆայսալը գիտեք Լիբանանի մեջ մեծ կորզարար է Զահլեի մեջ ֆաբրիկներ ունի ինքը Հայաստանի մեջ մեծ հեկտարով հողամասեր արավ եւ բոբոգի ընկույզի անդարներ դրավ եւ թե Հայաստանի մեջ Եղվարդի շրջանի եւ թե Դավուշի մեջ աս մարտուն ես համոզեցի ասի սիրելի բարոն Աբու Ֆայսալ մեր հյուրը գլաս քեզ ուզեմ եկալ Արցախ տանիլ բայց Նիկոլան ասա բայց մաստերը սա ինչ կսես ինձ իսին Արցախ լավ տեղ չէ ինչպես երտամ սի նստինք միասին երտանք այս մարտուն արի դարի Արցախ իմ հյուրը եղավ Բարոն Նահակային Փագոսագեն դեսավ այնադեն նախարարներուն դեսավ եւ այսօր 1 միլիոն մետր քառակուսի հող իրեն անշուշտ մեգորեն չեղավասի ընկերության այսինքն եթե մեկը սեմեզիկա օդարմը անշուշտ քրիստոնյա օդարմը կա եւ ասե ես կուզեմ 1 միլիոն մետր քառակուսի հող կուզեմ վրան ըստուբարի ծարբիտ ցանեմ գամ ասին ծրակիրը բիտնեմ մեկ հարցում գա մեզի համար հող նույնիսկ պետությունը գրնայրեն ծրի դալ գսենք բայց թունք կողմետ օրինակի համար չրային հարցը բիտնուզես այսինքն ծախս բիտնես չրային կանալները պիտի փանաս եւ մարդ պիտի աշխատնես անդեղ այս մարդու բարակային մեծ հողամաս մտածված է եւ խոստացած է ինքը որ պիտի կանդեղ եւ Լիբանան ըստուբարի ծարծան է օրինակի համար հողը անձնաբես իրավունին քրվելու հարցը երկու ծև կա ինչպես Հայաստանի մեջ հողը գրնա ընկերություն հիմնել ընկերությունը դառնա սեփականադրաթողին եւ ինքը օգտագործա թողը կծապացատրել նույնալ Հայաստան է Հայաստանի մեջ օրինակի համար օդարմը չի գրնարկալ քյուղանդեսական հող կնել իր անունին դնամեց գրնա կնել ապարտմենտ գրնա կնել բայց քյուղանդեսական մեծ հող բարակային ընկերություն մը գհիմնե աթող գվածքանի ընկերության այսինքն պետությունը կոնտրոլն է աթողի վրա բայց Ղարաբաղի բարակային նորեն գսեմ ոչ մեկ խնդիր գա եթե լուրջ մարդիկ են եւ անգերտ անշուշտ կքնենք մենք ամեն մարդու հողը չի դրվիր մարմատ օդարներու գիտեք ինչ պայմաններ կան քաղաքական ուրիշ պայմաններ մենք պատրաստ ենք սիրով դրամատրելու եւ օգնելու ադանցին որ իր կորձը հաջողի Քալով մյուս հարցումից որ ինչ ապրանք կրնանք Ղարաբաղին հարել մենք Ղարաբաղին օրինակի համար մենք եթե հեկտարներով փաթաթես պիտի ցանենք մենք այդ փաթաթեսը եթե պիտենք մեծ կամազներու վրա դերենք Հայաստան ծախսի հարց մգա բայց մենք կրնանք փաթաթես ցանել բայց չիպսի ֆաբրիկ բանալ չիպս արտահանենք մենք կրնանք հազարներով ոչխար մեծ ցնել բայց գատը չի դանիլ բանի սարկել եւ ռուսական շուկան բաների պետք ունի գծապատել այս Ղարաբաղի մեջ ինչ որ բիտրվի ապրանքը ծանր չլա քանի տրանսպորտի խնդիր կա մենք պիտի վերջնական սևի մեջ ապրանք պիտի արտահանենք դուպերու մեջ բազոներու սիստեմով կամ հյութերու սիստեմով անանք որ այս նրբությունները մենք այլևս 30-ից սորվեցանք քիծանք ես կնամ իմ փորձությունս դրամատրել մեկ որ բիդերտա Արցախ Եգիպտոսեն Սուդանեն Եթիոպիային կարևոր չէ մերձավոր արևելքյան կամ նույնիսկ Կանադային կարևոր չէ ես պատրաստ եմ ես արդեն միշտ շարժումի մեջ եմ միան Լիբանան չեմ ամեն տեղ եմ ես եւ ո՞ր մեկը որ գուզեցիմել կրնա դիմել մեր հասցեն հստակ է դուք շատ լավ գիտեք Լիբանանի մեջ մեր ներկայությունը եւ ես առանցին չեմ խորհուրդ կան դղական որ արդեն գնեն այդ կորձը օրինակի համար մեր կորձարարներեն Ստեփան Դերբեդրոսյանը անցյալ տարի 2 կոնտեյներ Արցախյան արտադրություն բերավ Լիբանյան շուկա նուրի խմիչքներ մուրաբաներ չեմ Արցախ ֆրուտ Արցախի արտադրությունը բերավ Լիբանան անշուշտ չէր դժվար կորձեր բայց ըրավ
Քինին Պերավ, այսինքն բիդի փորձենք մեր արտադրված նյութերը կամ հումքերը պատրաստ վիճակի մեջ արտահանել դեպի Արժանտին, Ամերիկա, Չինաստան, ուր որ գրնանք։ So as տեխնիկ հարցեր կան, որ պիտի ապրիս, որ հասկանաս։ Բարոն Քեբաբյան, դու նարգեցիր արդեն գիտեինք ալ որ դու մոտավորապես 30 տարի Արցախի հետ շփման մեջ ես։ Իրենց պասգերա Արցախի պասգերակը բավական լավ գիտես։ Հիմա ես գուզեմ որ հարցնել հարցումը 3 բաժինով։ Այս 30 տարվա մեջ դու Արցախին սպիրկայ չէր ճանչնար։ 30 տարվա մեջ Արցախին սպիրկայ ճանչցավ։ Ինչ փոխվեցավ իր մեջ իբրև սպիրկայ մարդ ճանչնալու։ Գուզեմ հարցնել նաև որ 30 տարվա մեջ Արցախի տնտեսական փոփոխություն գլխավոր ինչ փոփոխություն տունդեսար եւ ընդհանրապես այս 30 տարվա մեջ սպյուրքյան նպաստը Արցախին ինչ տվավ հիմնական ինչ տվավ ինչ կգարձես որ տվավ քու անձնական աս ապրումները դսկացումները մեկնելով Առաջին գաբը եղավ այրունի գաբը առաջին սպյուրքի մեջ Եվ երևեցան սպյուրքեն Լիբանան դղակ, Սուրիայեն դղակ, Ամերիկայեն, Ֆրանսիայեն, որոնք չէին գիտեր հայերեն խոսի, եկան եւսին Արցախցի եղբայր հետդ պիտի գրվի միասին պիտի ծովին։ Մեր երկին այրունը պիտի տապի ասողի վրա, կանա ասողը ցերը չէ, ասի համայն հայության հողն է, հոն արդեն դորություն ստեղծվեցավ։ Արցախցինոն սիրեց սպյուրքին, առանց իմանալու ով է սպյուրքը։ Ինքը սպյուրքի չտեսավ մեր վիճակը, տեսավ խենթեր, որ եկերեն դունդեղ ընտանիք ցկած պատրաստ են զոհվել իրենց հետ առաջինը այրունի ուխտն էր որ Արցախի մինչև այսօր երախտաբար դե եւ չի մորնար եւ ես միշտ կսեի ժամանակին մի քիչ ծայրահեղ հայ եմ ես կսեի պետք է օգնենք Հայաստանին պետք է օգնենք Արցախին եւ օր պիտի որ Արցախը մեզ պիտի օգնե շատերը գադագի գարնեին կսեին հանդարտիր քիչ մցած խոսի 30 տարաշվա խոսք է ասկայդորը որ Արցախը Հայաստանը շատ վատ վիճակի մեջ է արդյունքը տեսանք այսօր Արայիկ Հարությունյանն առաջին ինձ հետ որ վերջերս իրեն շնորհավորելու դեսկացինք միասին առաջին ժողովի նստավ գարո ինչ կրնագնել մեր եղբայրներուն ոնց օգնենք Բարոն Քեբաբյան ցայնը Այո, հիմա ասենք վերալսել։ Ուրեմն 3 գետ տրաձեր առաջին գետի այրունի գաբներ, չէ, որ հայ այրունով սպյուրքի այրուն տապեցավ Ղարաբաղի մեջ, անշուշտ մեջեր ատիվը, բայց իմաստու ունեցավ։ Այո։ Երկրորդ կալով ներդրումներու վարակային միշտ բիզնեսի մեջ սխալներ գլան։ Բիզնեսմեն այսօր Լիբանանի մեջ գրնա կորզմը սկսի եւ գրնա ցաղողի գրնա Ամերիկա երթալ ցաղողի կամ գրնա Չինաստան ցաղողի եղած են փորձեր որոնք սպյուրքայր եղած են Արցախ առանց գիտնալու օրենքները մշակույթը կամ խելքերին չհասնիր այդ օրվա բանջը տեխնիկոլոգիի բագասը նկշադեր եղած են քրանդեսություն մշակելու համար բայց առանց իմանալու որ աթողի վրա ինչ կցանվի Գնալա սխալ պամրացեն եւ վնասած են։ Այդալ կա, այսինքն շատեր Արցախի մեջ կրնալալ, ինչպես ոյ մեկ երգիր, ցաղած են, բայց ադի զենք կորզածած են։ Ինքն Հայաստանի մեջ օրինակ շատեր եկած են աստեղ, ուզած են թյուրին կորձեր անել, չեն ածած են Հայաստանի մեջ դժվար է դրամ շայելը։ Բայց ոյ մեկ երգիր դժվար է դրամ շայելը։ Հոս փորձառության եւ մդերմության հարց կա։ Նախ մդերմություն պետք է մարդոց ծանոթանալ, մարդոց հետ շփվել, հասկանալ, հասկացվել։ Ես մեկ ինչպես ասի 30 տարի, ես միջև չեմ գիտեր ինչ եմ, ես թե սպյուրքայ եմ, թե հայաստանցի եմ, քանի 88-ին Հայաստան եկած եմ, 87-ին եկավ եմ, ճիշտ է, թե Ղարաբաղցի եմ։ Ինձ համար լուծած եմ հարցը։ Ղարաբաղի սահման որ գտնամ արդեն գուրախանամ, հայրենիքս եկա։ Հայաստան գիշնա, Երևան գիշնամ, արդեն իմս է ամեն բան։ Սպյուրք երթամ, քիչ մդխուր, բայց նորեն լավ հիշատակներ Լիբանանի մեջ։ Մինչև մահ մենք կսրենք Լիբանանը կամ Սուրիան։
Բայց գարե որ Լիբանանը մեզ սիրե, կամ Սուրիա մեզ սիրե, ադալուշ հարցում է։ Սերիկ սանե որ երկրորդ կետինալ փորձեցի պատասխանել, այսինքն անպայման ասել չէ որ պիտի հաջողիստուն, սերմը գծանեց, ծորենը գծանեց, գտնա ծորենը պտածլալ կամ մուգեր գուտեն։ Անպայման ասել չէ որ պիտի շահիս։ Ասե կորձը բիզնեսը, բայց հարադևողը կշահի, հարադևության հարց մը գաստեղ, բեք չի արակ հուսադին, թշվաղտաբար շադեր եկած են 6 ամիս են հուսադած են, գես ծկած են, կորձը կացած են, և որ շուշի գրանտ հոտելը մենք գարուցեինք, բարոն վարչապետը, այդեն բարոն նահակա վարչապետեր, հերվից գտիդեր մենք ինչպես այդ հոտելը գուզենք ընել առանց օդար ընգերություն պերելու, մեր լիպանյան ուժերով, ես, ընգերը Ժամմելակը, Կոկոտերզյանը, Ալեքսը, գճաշարվեինք, կորձավոր չիգա, աշխատանք չիգա, մասնակետներ չիգան, Երևան են պերինք, Լիբան են պերինք, բարոն վարչապետը օրմին դիսավ, գարոզավ, պացումին օրը, ես սավ, շապո սավ, հերվից թիդում էի սավ, ոնց աշխատում եք, կասեի, որ ոնց ես տղեք կուլուղ բիդել են, շուշիի մեջ ավրված կանտված շուշիի մեջ շկե խոտելը ոնց բիտ զարկեն, այսօր հվար դորեն գսեմ, բրավո գասեմ սավ, բայց ինք օգտագար դարձավ իմիջայլով, օգտագար դարձավ մեր նեղություններում, եթե մենք չգրնայինք համարորեն ես և ընգերներ շարունակել այդ հոտելը գիսա ավեր գմնար, ադորամարգան կան գիսա ավեր ֆաբրիկներ Արցախի մեջ, որոնք համար խենդ զորավոր ասկասեր մարդիկ չեն ունեցած, բարձավես եկած են մարդիկ փորձած են պան մնել թյուրին տրամ շայելու չի ստացված և ադի նեգետիվ արդյունք սկած է գներեք, ավեի լավ պաներով մասին խոսինք, բայց լավ է, որ իրականությունները գիտնակ, այսինքն համոզում պետք է Արցախի մեջ, Հայաստանի մեջ, Չինաստանի մեջ, ու որ դիետանք գամք, հավատ և քիչնալ քիդություն, պիտի գիտնաս ինչ կնես։ Բարոն Կեբաբյան, վերջին հարցումը։ Հիմա Սփյուռքեն մենք հավատավոր, ոգիով ամուր, բայկարի շունչով եկանք Արցախ։ Այո։ Արցախ երբ որ պիտի սկսենք գործել, գլխավոր դժվարությունները ինչ կգնան լալ։ Առաջին, գամուրջը պիտի այրես ինչ որից եթե պիտի կաս տուն Ամերիկային կամ Չինաստանեն, պիտի կաս որ ետ իբերատացողը չէ։ Որոշ խումարը պետք է, որ այդ խումարով գրնաս տուն քեզի ոտքի տրագենալ, բեդության վրա չի կլին, այսինքն բեդությունը քեզ կօգնե, այդ տուն խումիջոտ տարբյոնած կոնե 6 ամիս 1 տարի կոյադևելու։ Ուրեմն, առաջինը ադե։ Գլսեք։ Ուրեմն որոշ նյութական միջոցով պիտի կաս, որպեսզի եթե դունը դրամատրեցին, օրինակ համար, հիմա շուշիի մեջ մենք 50 ընտանիք կուզենք բերել։ Այն օրը 2 հոգի գար, որ կուզեր շուշի տանեինք, ես հիմա Երևան եմ ըստավ, այս դունիս վարձ կդվեք Երևանի, քանի տրանսպորտին Երևան մնալու 2 ամիս։ Լավ ինչպես աս մարդուն Արցախ պիտանից։ Մարդը Լիբանան եկեր է 6 ամիսի հոս է, տրամը վերջացեր է, 2 ամիս ժամանակ չունի, որ գսե հիմա ինձի Ղարաբաղ դարեք և հիմա ինձի դում պետք է և տրամ պետք է և կորզ պետք է։ Եղբայր դժվար խնդիրներ են։ Գսա բացատրել։ Ալո։ Այսպես հարցեր ալ ունենք այսինքն, բայց հիմա մենք նորեն գսեմ, բարոն նահակա ասավ, 50 ընտանիք եթե կուզեն կալ Շուշիի մեջ, նախ 5 ընտանիք, 6 ընտանիք կուզեն կալ, պայմանա որ առողջ չլան և արեստավոր լան։ Ծրի դուներ վիտրվին, 5 հոգի խոսինք, 10 հոգի մասին խոսինք, 10 հոգի եթե հստակ հիմա Լիբանան արեստավոր, ըսեմ ինչ, էլեկտրիսիեն, կարաբաջի այսինքն, էլեկտրիսիեն, սանտեքնիկ, սանգարի, մեր parov խոսին, որ մի քիչ հստակ լա, եթե կան մարդիկ, որ գիտեն խոսանք տնել շենքին, խովակները անել, գրնան աշխատել եւ նույնիսկ բանվոր ինչու՞ չէ, եթե շենք պիտի կառուցվի 300 տնագարան կառուցվի գոր։ Հիմա եթե կան 10 ընտանիքը շատ սիրուն թողնում են մեր ներկայացության, բեդոին թողնում են, գիտեք մեր ներկայացությունը ուրեբեկչունի հայտարարելու, գրնակ դիմել 10 ընտանիք մենք պատրաստ ենք իրենց ֆերել Արցախ դունը ծրիդալ, այսինքն գավորված դուն դրվի, հաջորդ օտալ կորձի երթա, օրական 5000 դրամ գրնաշայել կամ 7000, ադալ կսեմ, որ գնե քանի դոլար։ So, ասի ամենը կարծանն է որ գրնամսել։ Բարոն Կեբաբյան,
Կուզեմ որ հարիտ օգտագործել եւ հետո Դենիզյանն շնորհավորել որպես Արցախի Ղարաբաղյան շքսեմ որ ներկայացուցիչ Բեյրութի մեջ եւ վերջին հարցումը վերաբերի ուրեն նայեցեք 30 տարի է հոնեք 30 տարի շվեյցարիա գործերում եք եւ այլն ինչպես ինձ կնախվստացնել որ Ղարաբաղյանը միշտ տալ ողջունող եւ ընտարաճող միգել այսպես ասած իսկական ներդրումներուն չի գնալու մեկը բացած է չի գնալու որ Ղարաբաղյանը փոխվի եւ իմ դրած ինվեստմենտս անհետանա ինչ երաշխիքներ կան այդ առումով նայեցեք ես ասիչե 30 տարի Հայաստան Ղարաբաղ եմ բայց Հայաստանի մեջ մեկ ինվեստմենտի վնասեցի Հայաստանի մեջ ես 2000 թվականին ինտերնետ բավական մեծ ծրագիր մրի ինտերնետի բայց այդ կորձը չի հասնար բարձրապես ներդրումը դուրսեն բերի օդար ընկերություն բերի որ աշխատին այդ կորձով բայց քանի ես չի հասկնալ 100% սեփականատերը ես էի այդ ընկերության 30 կորձավոր ունեինք 5-6 տարի կորձեց ինտերնետ կվաժներ շատ աղբոր աշխատեցավ շատ լավ աշխատեցավ աղբոր փողեր շահվեցան բայց քանի ես ժամանակ չունեի զբաղվելու այդ կորձով իմ կորձը շերեսավելի Ղարաբաղի այդ ընկերություն վերջության փակվեցավ վնասով կսապացազել այսինքն գարանտի բանը չի գար բեդություն մեջի չի կողծավ այդ այն դոնորները որ նշանակած էին այդ մարդիկ որ զբաղվեցան կորձով իրենց շահ ավելի կերատասեցին գերեվի այսպես կրնամ ասել բայց կալով Հայաստանի մեջ ես այսօր խոհամաս ունիմ ես այսօր ձար բտրադու ձարեր դրած եմ որոնք գմշագեմ գսպաղվիմ հետևնին ինձ համար առողջություն եւ ուրախություն է եւ անոնց միան նայել ինձ միլիոնավոր ամեկ ծառը կդեսնեմ ինձ իբր մեծ ներդրում քանի ինձ մարդուն գրնաս մշագել գրնաս օգնել գրնաս կյանք տալ քեզ գտավաջանե բայց հողը կորձը կամ Թունությունը քեզի քիչ կտավաջանե եթե նույնիսկ բդուղ չի դա իշուքին դա քեզի գսե խնդրեմ զովացիր ասելի կսանե որ քիչ մը ֆիլոսոֆայական մոդենանք հարցին Հայաստանի մեջ շատ սխալ բաներ եղավ գնա Արցախի մեջ ասկի առաջ բադաածլա մարտի եկած ցավղածլան բայց ես մեկ բան գսեմ 50 գսեմ շատ կարևոր է պիտի գիտնաս որ ծառը որ հողի մեջ ցանել գնաս լավակուն ծառը բերել ամենեսու ծառը բերել դնգին բերել բայց հողը եթե ժայր է դագը կամ մոլախոդը շատ կաջի ածարոմ բիճաջի այսինքն երկու կողմեն նային հարցին շատերն էլ ես գիտեմ ըստ բյուջեն եկած են անուններով չեմ ուզեր խոսել Հայաստանի մեջ այսօր շատ լավ աշխատած են շատ ավոր փողեր շահած են եւ հաջողած են սո երկու կողմեն նային այ հետեւաբար բանկեբաբջան ես պիտի դատրիմ այլևս շնորհակալություն հետեւաբար քու ամփոփումը դաս խնդրին ինվեստմենտի ներդրումի խնդրով այն է որ պետք է գիտնալ ուր ինչ ինվեստ անել ուր ինչ ներդրում կատարել Պաստորեն Հայաստանի մեջ ալ կարելի է, Արցախի մեջ ալ կարելի է, այնպես չէ որ դերմա ավելի լավ է, դերմա ավելի վատ, ընդհակառակը նայած ինչ է ներդրումին բնույթը, ադիգա իր դերը գխաղա։ Լավ, ես շնորհակալություն կուզեմ որ հայտնել Բարոն Արասայեղին, Բարոն Էսրոբյանին, դոկտոր Ալֆրեդ Զոհրաբյանին, Լուսին Մանգասարյանին, Անիլ Աչինյանին, Վայ Հայրիգյանին, Դիեգո Կարամանոգյանին, Բարոն Մգրդիչյանին, Մարալ Ներսեսյանին, որոնք հարցումներ ուղեցին եւ բոլորի դանշուշտ որտեւ արդեն բարեկամացանք, ասանք կարծեք թե թեմքերը կփնտրենք կորայլևս, լավ մնացեք, ես փոխանցեմ Զարտոնքի պատասխանատու խմբակիր Բարոն Սևակ Հակոբյանին, որ փակում ինքը գդարել։ Շնորհակալություն, մինչև կալանտիվում։ Ես ինքս շնորհակալ եմ դոկտոր Զաքեսյան ձեր հաջող բարելուն համար այս հարթակը անշուշտ բարոն նախագահային շատ շնորհակալ ենք դարձել իրեն առանցին գարդայդեմ ասմասին բարոն Կեբաբջանը ոչ թե միայն Արցախի կամ Հայաստանի մեր բոլորին օգնականն է այլ Ընդամենը, եթե ես եմ, ընդամենը մեկ ժամ առաջ էր բարոն Կեբաբջանի թիմեցի եւ ես մորցած էի թիմելու։ Ըսի մաստիգարով մենք քեզի պետք ունենք այսօր այս անտովիմուն։ Առանց ցերեմոնիի, առանց հարցում պատասխան հարցնելու, անմիջապես ընթարաճեց
եւ ավասիկ բարոն նախագահային վերջին կշարունակեց եւ գարձեմ օգտակար խորհուրդներ բոլորիս։ Ես շնորհակալ եմ բոլոր մասնակիցներուն, իմ անունով Սասիգա, մեր թերթին, Սարտարաբադ թերթին, Արև թերթին անունով շնորհակալություն բոլոր մասնակիցներուն։ Ինչպես անցյալ անգամս մենք խումբ ենք արդեն, բոլորս իրար ծանոթ դեմքեր ենք, մենք այս լսարանները պիտի շարունակենք։ Մեր հաջորդ լսարանի մասին պիտի խոսեմ, որ 7-րդն է, որ տեղի պիտի ունենա կալ չորեքշաբթի նույն ժամուն։ Նյութերնից է Դավուշ սահմանապահ քյուղեր ու խնդիրներ եւ հնարավորություններ։ Մեր հյուր զեկուցողը կամ ելույթնոցողը պիտի լա Դավուշի մարզի առաջնորդ Սրբազան հայր Բագրատ Քալստանյանը, որ քիչ առաջ իր ավանդությունը դվավ մասնակցել կամ զեկուցապերը լավայդոր բոլորիդ կալ այսօր կսպասենք արդեն հրավերները ամիջավես վաղվող են բոլորին Բարոն Քեբաբջան անշուշտ քեզ հիմա անցամբ դարձալ հրավիրեմ որ եթե կալ անգամ գուզեք մասնակիցներ շնորհակալ դելանք ցտեսություն բոլորիդ բոլոր ոմանց համար բարի լույս ուրիշներուն միշտ ասպես կվերջացնեմ բարի եսօր ուրիշներուն բարի գիշեր կդեստվինք կալ չորեքշաբթի լավ մնացեք առողջ մնացեք